Շնորհակալություն։ Ուկրաինայում և նրա շուրջ ծավալվող իրադարձությունները վերջնականապես ամրապնդեցին այն համոզումը, որ այլևս չի գործում միջազգային ստանդարտների և նորմերի հարգման վրա հիմնված, այսպես կոչված Հելսինկյան աշխարհակարգը։ Տեղի են ունենում աշխարհակահական վերադասավորումներ, որոնք ուղղված են ուժային կենտրոնների շուրջ ազդեցության նոր գոտիների առաջացմանը։ Այս համատեքստում ակնհայտ իրողություն է, որ Հայաստան-Թուրքիա, Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների կարգավորման հարցը ունի լայն տարածաշրջանային և աշխարհակահական ընդգրկում և կարող է անխորոշել համահայկական նշանակության խնդիրների լուծման և հայոց պետականության զարգացման հետագա ընթացքը։ Հետևաբար, այդ գործընթացը ի սկզբանե հայության և Հայաստանի անվտանգային պահանջներին և շահերին համապատասխանեցնելու և կենսական զիջումներից խուսափելու համար անհրաժեշտ է ունենալ և պահպանել միմիայն հայեցակարգված մոտեցում։ Իսկ ինչ է կատարվում ներկա պահին։ Կատարվում է հետևյալը. միասնական ճակատով հակահայկական և պանթուրանական ծրագրերը կյանքի կոչելու Թուրքիայի Ադրբեջանի ծավալած լայնամասշտաբ գործողությունների զուգահեռ Հայաստանի իշխանությունները ձեռնամուխ են եղել խաղաղության դարաշրջան բացելու ուտոպիստական գաղափարի իրագործմանը։ Ակնհայտ է, որ այս երկու գործընթացները տեսականորեն անգամ կարող են համընթաց լինել, եթե հնարավոր լինի տեղավորել թուրք-ադրբեջանական ծրագրերը տարածաշրջանում խաղաղության դարաշրջան բացելու գաղափարի մեջ։ Ուստի, եթե Երևանը, որպես իր կողմից ձևակերպած գերնպատակ ձգտում է այդպիսի խաղաղության, պարտավոր է չխոչընդոտել թուրքական ծրագրերին և ըստ էության նպաստելով դրանց իրականացմանը սպասարկել թուրք-ադրբեջանական շահերը։ Ինչի ակնհայտեցնել էլ պատահական չի, որ մենք դառնում ենք հենց այս օրերին։ Դրա պերճախոս վկայություններ Շուշիի հակահայ հռչակագիրը դատապարտելուց հրաժարվելու իշխանությունների պահվածքը։ Իսկ Նիկոլ Փաշինյանը իր ասուլիսով հանդես եկավ դրանից հետո միանգամից թուրքական հայտնի նախապայմանների ըստ էության ընդառաջ գնացող հստակ ուղերձներով։ Մասնավորապես հայտարարվեց, որ հայոց ցեղասպանության ճանաչման լոկոմոտիվի դերը Սփյուռքին է վերապահվում, որ հայկական երբեք մաս չի կազմել Հայաստանի պետական քաղաքական օրակարգի, որ սահմանների հարց որպես այդպիսին գոյություն չունի, որ արդյունքը Ադրբեջանի կազմից դուրս կարգավիճակ անգամ տեսականորեն չի կարող ունենալ և այլն և այլն։ Պարզ է, որ Թուրքիային Հայաստանի հետ հարաբերությունների հաստատում անհրաժեշտ է այնքանով, որքանով դա կարող է ծառայեցվել իր և Ադրբեջանի համար էական պահանջների բավարարմանը։ Ամենևին պատահական չէ, որ Թուրքիան և Ադրբեջանը միասին և գրեթե միաժամանակ հանդես են եկել հարաբերություններ հաստատելու իրենց բնույթով վերջնագնային այնպիսի առաջարկություններով, որոնցից հրաժարվել իրենց համոզմամբ Հայաստանը ներկա պայմաններում չի կարող։ Այս պատմը փաստացի ուժի կրկնակի կիրառման սպառնալիքով փորձում է հնարավորինս արագ ստանալ առավելագույնը 44 օրյա պատերազմից իրենց համար բարենպաստ արդյունքներ։ Այս պատմներում Հայաստանի կողմից հարաբերություններ հաստատելու անվերապահ պատրաստակամությունը ենթադրում է կանգ չառնելով անդառնալի կենսական զիջումների առաջ ստանալ հաշտություն ամեն գնով։ Ակնհայտ է, որ այդ գնով ձեռք բերված հաշտության հետևանքը այս տարածաշրջանում հայկական գործոնի որպես այդպիսին վերաբերում է և հայոց ինքնիշխան պետականության փլուզումը։ Միայն սրա հետ կարող են հաշտվել մեր նկատմամբ թշնամական ծրագրեր ունեցող և էթնիկ ազգակցությամբ նույնացած Թուրքիան և Ադրբեջանը։ Հետևաբար, մենք պարտավոր ենք մտնել նրանց հետ հարաբերությունների մեջ խստորեն պահպանելով մեր կենսական շահերի հստակ շրջանակն արձանագրող կարմիր գծերը, քանզի այդ շրջանակից դուրս անդառնալի զիջումներով ուղեկցվող մեր հայկական ինքնության կորուստն է և ազգային պետականության կործանումը։ Կարգի ծից, որից անդին զիջումը կենսական կորուստների հանգեցնող սպառնալիք է, ոչ միայն ազգի, այլև անհատի, որպես հայի լինելության համար։
Այս կարգին ձեզերը պահպանելու մարտահրավերն այսօր նշանակում է բացառապես Հայաստանի թուրքացումն ու Արցախի հայաթափումը։ Իսկ թուրքացումը հենց այն է, որ Հայաստանը կենսական զիջումների արդյունքում վերածվում է իրավական առումով առերևույթ գոյություն ունեցող, բայց ասացի Թուրքիայից լիովին կախյալ կցորդ պետության։ Առայժմ հայությունն ու Հայաստանը այս աշխարհակահական բարդագույն ժամանակաշրջանում կանգնած ձևավորված սպառնալիքները չեզոքացնելու, միջազգային հարաբերություններում ինքնուրույն գործոն մնալու և մեր սերունդների անժամանցելի իրավունքները պահպանելու հրամայականի առջև։ Այսօր փոխադարձ մեղադրանքների մակարդակում շատ է խոսում, թե ով է իրականում սպասարկում թշնամու շահերը, սակայն ժամանակն ամեն ինչ իր տեղն է դնում արագ փոխվող դարում։ Գնալով ավելի բացահայտ է դառնում, որ թշնամին դրսից, իսկ օրվա իշխանություններն էլ ներսից, վերջնահաշվում նույն քաղաքականությունն են տանում, ամեն ինչ ստիպելու հայ ժողովրդին դադարեցնել սեփական շահերի համար պայքարը։ Թշնամին դառնում է ուղղակի սպառնալիքներով, պահանջելով հրաժարվել այդ շահերից և կապիտուլացվել, իսկ գործող իշխանությունն էլ ամեն ինչ անում է ապացուցելու, որ ցանկացած դիմադրություն անօգուտ է և անգամ կործանարար։ Այսինքն, երբ ըստեյության ասում են ապագա կա, սակայն մեկ տարբերությամբ, թշնամին բացահայտ է ասում, այո, կա ապագա, բայց մեզ զիջելով, իսկ իշխանությունները այդ զիջելու մասը չեն բարձրաձայնում, որ ժամանակից շուտ չբացահայտվեն։ Այսպես Ջրբաժանն այսօր կրկին անցնում է նույն տեղով, ազգային թե ապազգային է երկրի պետական ուղեկիցը։ Իսկ այս երկուսի տարբերությունն էլ այսօր իհայտ է գալիս ոչ թե նախկինի ու ներկայի արհեստասին համեմատության մեջ, այլ հենց կարմիր գծերի վերաբերյալ ձևավորված պատկերացումներով։ Ապազգայինի համար կարմիր գծը վերաբերում է անհատի ֆիզիկական գոյությունն ու իրավունքները պաշտպանելուն և սահմանափակվում է պետության հանձնառությունը այդ շրջանակների մեջ։ Ազգայինի համար կարմիր գծը կոչված է երաշխավորել հայ ազգի տեսակի և ինքնության հարատևությունը, քանզի ազգային ինքնությունը կորցրած անհատը այլևս չի ապրելու իրեն հարազատ բնական միջավայրում, ոչ էլ կարող է մաս կազմել իր ազգի հարատևության երթին։ Հետևաբար զիջումների կարմիր գծեր չհաստատելը ոչ այլ ինչ է, եթե ոչ կորցնել թե Հայաստանը, թե Սփյուռքը, թե Արցախը։ Սա ամենևին չափազանցություն չէ, այլ սթափ հատական և հետևություն արված մեր իսկ պատմության հարուստ և դառը փորձից։ Որը այո կա ապագա, բայց առանց կենսական ու կործանարարությունների և ապագա չի կարող լինել այդպիսի զիջումներով։ Սա է այսօր իրական ջրբաժանը և իրական օրակարգը։ Հետևաբար գերխնդիր է համահայկական զորաշարժի միջոցով կապել դեպի այդ կործանարար ապագան տանող վերահաս ամբողջական կապիտուլացիան, որը ամեն օր մեզ մոտեցնում է դրան, այդ վերջնահաշվարկը կկատարվի մոտ ժամանակներս, այդ հետ հաշվարկը արդեն միացված է, դա է, որ մեզ թափեցնի և այսօր, եթե ազգային ժողովը այս օրակարգով չի զբաղվելու, մենք այդ օրակարգը սպասարկող անիմաստ ազգային ժողովներում աշխատելու ուղղակի նպատակ չպետք է հետապնդենք։ Այսօր ազգային ժողովը առաջի քայլը, որ պետք է կատարեր, հենց այս առանց մեզ, պետք է ուղղակի խնդիր դներ փոխելու կառավարության ծրագիրը։ Այն կառավարության ծրագիրը, որը հաստատել է ազգային ժողովը իր ձևավորումից հետո, այդ կառավարության ծրագիրը կործանման ծրագիրը, եթե նորից պետք է շարունակեն այս երևութական, ուտոպիստական դարաշրջան բացելու խաղաղության այս անիմաստ գործընթացը, ուրեմն պետք է սա կատարվեր, սա կկատարվի, ըստ այդմ ուղեգից կփոխվի, այդտեղ մենք խոսելու բան ունենք։